Ողջունում եմ բոլորին եւ շատ ուրախ եմ, որ քաղաքական ժողովը ունի ամենում հանքավանում, որովհետեւ ես նոր հիշեցի, որ վերջին անգամ հանքավանում եղել եմ երևի 2002 թվականին, չնայած պարոն Միքայելյան անընդհատ ասում էր արի, տենց էլ չէր ստացվում, եւ կարծում եմ, որ լավ է նաեւ այս պրակտիկան, որ քաղաքական ժողովը հիմնականում շատ բանուկ վայրերում ենք անում, ինչը համոզված եմ, ինչ որ առումով ուշադրություն է նաև հրավիրում տվյալ հատվածի և տեղանքի վրա։ Վերադառնալով մեր օրակարգին, ես կարծում եմ, որ հիմա շատ կարևոր է, որպեսզի մենք միասին փորձենք գտնել մի հարցի պատասխան. Ինչու հերթական ընդդիմադիր շարժումը Հայաստանի Հանրապետությունում ձախողվեց։ Սա կարևոր է, որպեսզի մենք գնահատենք ընթացիկ իրավիճակը, նաև նախորդող շրջանը և խոսենք ապագայի մեր անելիքների մասին։ Եվ ես այս հարցին ի պատասխան տարբեր բացատրություններ ու մեկնաբանություններ եմ լսել, և պիտի ուղիղ և անկեղծ ասեմ, որ այդ մեկնաբանությունների հիմնական մասը բավարար չափով քաղաքական չէ և բավարար խորություն չունի իմ ընկալմամբ և գնահատմամբ։ Իսկ իմ գնահատականը հետևյալն է, որ և դա պատասխանում է ոչ միայն իմ առաջ քաշած, այլև մի քանի այլ հարցերի նույնպես, իսկ Հայաստանում հերթական ընդդիմադիր շարժումը տապալվեց, որովհետև իրական Հայաստանը որպես գաղափարախոսություն այսօր, այս օրերին և նախորդող շրջանում հաստատվում է Հայաստանի Հանրապետությունում և ընկալվում է ժողովրդի կողմից։ Բայց մյուս կողմից սա շատ զարմանալի փաստ է։ Այսինքն, եթե մենք արձանագրում ենք, որ իրական Հայաստանի գաղափարախոսությունը ընկալվում է ժողովրդի կողմից, իսկ ես դրանում համոզված եմ և կարող եմ նաև իմ համոզմունքի աղբյուրը նշել, որպեսզի նաև տարընթերցումների տեղի չտա, այս համոզմունքին ես գալիս եմ մարդկանց հետ անմիջական շփումներից, գալիս եմ ինձ ուղված նամակագրությունը կարդալուց, գալիս եմ նաև սոցիալական ցանցերի որոշակի հետազոտությունից։ Բայց այն, որ իրական Հայաստանի գաղափարախոսությունը մենք այսօր կարող ենք ասել, որ ընկալվում է ժողովրդի կողմից, իրականում շատ զարմանալի փաստ է և հետազոտման անհրաժեշտություն ունի, որովհետև ինչպես կարող է ժողովուրդը այսքան արագ ընկալել այդ գաղափարախոսությունը, որը կառավարող մեծամասնության, այսինքն մեր կողմից, լիարժեք և ամբողջականորեն որդեգրվել է, ընդամենը կարող ենք ասել ամիսներ առաջ, լավ, եթե մեկնաբանենք տարի ու կես, երկու տարի առաջ, որովհետև ցանկացած գաղափարախոսության ընկալումը դա շատ բարդ պրոցես է, քաղաքական գաղափարները այն մեր իրավիճակում, որում մենք կանք, որում մենք գտնվում ենք, այն ճանապարհով, որով մենք անցել ենք, այս միջավայրում չեն կարող որդեգրված, նոր ստեղծված գաղափարախոսություններ այդքան արագ ընկալվել։ Ոնց կարող էր այդպես պատահել, որ մեր ժողովուրդը այսքան արագ ընդունի այդ գաղափարախոսությունը։ Ես շատ երկար եմ այս հարցի մասին մտածել, ամեն դեպս ուրախ կլինեմ քննարկման ընթացքում այլ տարբերակներ լսել, բայց իմ գնահատմամբ դա կարող էր տեղի ունենալ միայն հետևյալ պարագայում, որ այդ գաղափարախոսությունը ոչ այնքան քաղաքացիական պայմանագրի կամ կառավարող մեծամասնության, այլ հենց ժողովրդի գաղափարախոսությունն է։ Այսինքն իրականում ոչ թե քաղաքական կառավարող մեծամասնություն այդ գաղափարախոսությունը մտածել է, ձևակերպել է, հաղորդակցել է ժողովրդին և ժողովրդը դա ընկալել է, այլ իրականում դա ժողովրդի գաղափարախոսությունն է, որը ի վերջո Հայաստանում հայտնվել է քաղաքական ուժ, որը վերցնում է ժողովրդի մտածածը և այն ձևակերպում է որպես քաղաքական գաղափարախոսություն, որովհետև և ըստ այդմ ժողովրդը ոչ թե այդ գաղափարախոսության օբյեկտն է, այլ այդ գաղափարախոսության սուբյեկտն է, ժողովուրդը այդ գաղափարախոսության ակունքն է և աղբյուրը։ Պարզապես կառավարող մեծամասնությունը վերջապես հասկացել է այն, ինչ ժողովուրդը
երկար ժամանակ փորձում է բացատրել։ Այս շատ կարևոր բան է, որովհետև ժողովուրդը ինքը առանցքային քաղաքական գործոն է ժողովրդավարական հասարակության մեջ եւ մեր հասարակության մեջ, բայց ինքը ժողովուրդը կոմունիկացիոն ինստիտուտ չունի, ասենք օրինակ կա կառավարության հասարակայնության հետ կապերի եւ տեղեկատվության վարչություն, կա պաշտոնյա, կա պաշտոնյայի խոսնակ եւ պաշտոնյան ինքն էլ խոսում է, ժողովուրդը ինքը կոմունիկացիոն ինստիտուտ չունի եւ տրամաբանորեն ժողովրդի կոմ պատկերացրիք, չէ՞, ասենք չկա ժողովրդի մամուլի խոսնակ, որը ասենք լրատվամիջոցները զանգեն, ասեն ժողովրդը ինչ ա մտածում, հարգելի մամուլի խոսնակ, չէ՞, որ ուզում են մտածեն վարչապետը ինչ ա մտածում, եթե կամ անմիջական իրան են հարցնում, կամ էլ զանգում են խոսնակին, ասում են իսկ ի՞նչ մեկնաբանություն ունի կապակցությամբ վարչապետը կամ նախարարը կամ որևէ այլ պաշտոնյա, ժողովրդը մամուլի խոսնակ չունի, տրամաբանորեն ժողովրդի խոսնակը կառավարությունն է եւ ժողովրդի խոսնակը կառավարող մեծամասնությունն է, բայց Հայաստանի մեր իրականության մեջ Հայաստանում կառավարող մեծամասնությունը եւ կառավարությունը երբեք չի եղել ժողովրդի խոսնակ, կառավարությունը եղել է ասողը ժողովրդին եւ մենք այս առումով ենք ունիկալ քաղաքական թիմ, որը ի վերջո հայտնվել է մի իրավիճակում, երբ որ հասկացել է, որ ինքը ոչ թե պետք է ստեղծի գաղափարախոսություն ժողովրդի համար, այլ ինքը պետք է ընկալի ժողովրդի գաղափարախոսությունը, դա ձևակերպի որպես քաղաքական ասելիք և իրականացնի որպես քաղաքականություն։ Բայց ես ուզում եմ մենք ընկալենք, թե սրանով մեր ժամանակի պատմականությունը ավելի պատմական է դառնում։ Մեր ժամանակի պատմականությունը ավելի պատմական է դառնում, որովհետև հայոց պետականության պատմության մեջ առաջին անգամ է, որ ժողովրդի գաղափարախոսությունը կարա դառնա պետական գաղափարախոսություն։ Մեր հազարամյա պատմության մեջ հիմա առաջին անգամ է, երբ որ մեր ժողովրդի գաղափարախոսությունը կարող է դառնալ պետական գաղափարախոսություն։ Մենք այսպիսի պատմական պահ երբեք չենք ունեցել։ Սովորաբար մեկուսացած էլիտաները իրենց ստեղծած կամ ուրիշների կողմից ստեղծված իրենց որդեգրած գաղափարախոսությունները փորձել են ներդնել ժողովրդի շրջանում, հաճախ պարտադրել են պետական վարչական լծակներով, նույնիսկ բռնի ուժով։ Եվ ես ուզում եմ, որ մենք գնահատենք այս պատմական իրողությունը եւ այս պատմական շրջանը, գնահատել ասելով մենք այս պատմական շրջանի պարամետրերը նույնպես պետք է հասկանանք։ Եվ ի վերջո, որն է իրական Հայաստանի գաղափարախոսությունը։ Էս էլ է շատ կարևոր, որովհետև ճիշտ է, մենք այդ քարտեզն ենք անընդհատ ցույց տալիս, բայց քարտեզը պատկեր է, դրա տակ բովանդակություն կա, ինչի մասին է իրական Հայաստանի գաղափարախոսությունը։ Իսկ իրական Հայաստանի գաղափարախոսությունը հետևյալն է, երբ ժողովուրդը ասում է մեզ եւ բոլորին, ասում է լսեք, չենք ուզում այլևս մաքարել, չենք ուզում գոյատևել, չենք ուզում տառապել, չենք ուզում զոհաբերվել, ուզում ենք ուղղակի ապրել։ Եվ ժողովրդի ուղերձը իր էլիտաներին եւ մեզ որպես իշխող կառավարող մեծամասնություն հետեւյալն է. կարող եք արդյոք ստեղծել պայմաններ, որ ուղղակի ապրենք, պարզապես ապրենք, այսինքն ոչ թե ինչ-որ խաչը լինի մեր վզինդրած, որը մենք պետք է գողգոթայի ճանապարհով քաշ տանք դեպի վերև կամ դեպի ներքև, կարող եք ստեղծել միջավայր, որ պարզապես ապրենք, երեխեք ունենանք, երեխեքը երջանի կլնեն, բարեկեցի կլնեն, ու մանավանդ որ դրա համար անհրաժեշտ առաջնային գործիքը ունենք, եւ այդ գործիքը պետությունն է։ Հիմա, բայց կարող եք պետությունը ընկալել որպես այստեղ ապրող մարդկանց բարեկեցությունն ու երջանկությունը հնարավոր դարձնելու եւ ոչ թե միջոց, և ոչ թե պլազդա, ֆորպոստ, հավերժական ինչ-որ պայքարի համար։
Սա է ամենակարևոր հարցադրումը մեր իրականության մեջ։ Եվ այս բանավեճն է այսօր տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Ի վերջո Հայաստանի Հանրապետությունը հավերժական պայքարի գործիք է, թե Հայաստանի Հանրապետությունը ապրելու գործիք է, մարդկանց կյանքը, երջանկությունը, ազատությունը, անվտանգությունն ու բարեկեցությունը հնարավոր դարձնելու գործիք։ Սա շատ կարևոր հայեցակարգային և գաղափարախոսական հարց է, և հիշում եք, մենք երբանից էր, որ մենք սկսել ենք քննարկել այս լավ որնա քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաքելությունը։ Հիշում եք, նախաձեռնող խմբի ֆորմատում 7-8 երևի քննարկումներ արեցինք և եկանք մի սպայ կանգնեցինք, տեսանք, որ չենք գտնում այդ ձևակերպումը։ Եվ իմ կարծիքով քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաքելությունը հենց սա է։ Կյանքի գաղափարախոսությունը դարձնել պետական գաղափարախոսություն։ Ազատություն տալ մեր քաղաքացիների ապրելու, լավ ապրելու մղմանը, ազատություն տալ լավ ապրելու մղմանը և հնարավոր դարձնել դա։ Որովհետև իրականում լավ ապրելու մղումը, լավ ապրելու մղմանը մեր իրականության մեջ ազատություն տրված չի։ Որովհետև լավ ապրելու համար և լավ ապրել ձգտելու համար մենք ունենք տասնյակ խոչընդոտներ, մենք ունենք շեյմինգի, այդ ժամանակակից բառով ասած, շեյմինգի մթնոլորտ լավ ապրելու համար։ Ես բյուջեի կատարողականի քննարկման ժամանակ մի թեթև անդրադարձա դրա, որ ասում են, ինչի՞ ես կանաչ շորհակել, են ակատրած կանաչ շորհակման, ինչի՞ ես կանաչ շորհակել, բայց ինչի՞ սև չես հակել։ Եվ դա մենք այս բաներին, եթե մենք ուզում ենք մեր երկիրը և քաղաքականությունը ֆունդամենտալ հասկանանք, մենք պետք է այս շերտերի մեջ խորանանք, և ես ուրախ եմ, որ մենք այս շերտերի մեջ խորացել ենք, որովհետև ինչ ես մազերդ օրինակ տենց կտրել, խիս են չես կխես այդ խոշիկը հակել, և այլ, սա նորմալ է մեր իրականության մեջ, բայց սա արդեն դառնում է ոչ նորմալ մեր իրականության մեջ, շատ դանդաղ է դառնում, բայց դառնում է։ Եվ հետևաբար մեր առաքելությունը հետևյալն է, կյանքի գաղափարախոսությունը դարձնել պետական գաղափարախոսություն, ազատություն տալ մեր քաղաքացիների ապրելու, լավ ապրելու մղմանը և հնարավոր դարձնել այդ լավ ապրելը։ Բայց սա պարզ է և լավ է, որ մենք հասել ենք այս կետին, որ այս արձանագրումը անում ենք։ Բայց այս գաղափարախոսության իրագործումը ունի լրջագույն մարտահրավերներ, որոնք են այս գաղափարախոսության կամ ովքեր են այս գաղափարախոսության իրականացման սպառնալիքները կամ մարտահրավերները, որտեղից են բխում։ Կան մեծ երկրներ, միջազգային խոշոր խաղացողներ, որոնք ասում են, մի ռոպե, ո՞նց թե դու ուզում ես ապրես, բայց դու մոռացել ես դու ով ես, դու քո ինքնությանը դավաճանում ես, դու ախր ապրող ժողովուրդ չես, դու տառապող ժողովուրդ ես, դու պետք է տառապես, դու պետք է գաղթես, կոտորվես, մաքարես, և այդ ամեն ինչի միջոցով գաս ինձնից փրկություն աղերսես, ու ես պետք է գամ քեզ փրկեմ, ընդ որում ես քեզ պետք է գամ փրկեմ, ինչի՞, քեզ պետք է փրկեմ, որովհետև չփրկեմ, էլ ոչ մեկ չի լինի, որ մաքարի, տառապի, կոտորվի, այսինքն ես պետք է քեզ գամ փրկեմ, այնքան, որ դու քո ցիկլը շարունակես։ Հետևաբար դու հլը միատ լավ մտածի, դու լավ ես մտածել, որ ուզում ես կյանքի գաղափարախոսությունը որդեգրես, որովհետև դա կարող է նշանակի քո ոչնչացում, քո ինքնությամբ ոչնչացում։ Եվ սա լրջագում մարտահրավեր է, և սա էլի հարցա, որի շուրջ մենք պետք է շատ լրջորեն մտածենք։ Հաջորդ արտաքին մարտահրավերը Ադրբեջանն է, հենց հատկապես Ադրբեջան, որի ասացել, եթե շատ կարճ ձևակերպենք, հետևյալն է։ Ասում է, դու ինչ ես թողել, ես 30 տարի ապրեմ, ես էլ քեզ չեմ թողելու, որ դու ապրես, ու պիտի վրեժս քեզանից լուծեմ։ Մնացած միջազգային ամբողջ կոնյունկտուրան Հայաստանի Հանրապետության շուրջ, այս երկուսի հիբրիդն են տոկոսային տարբեր հարաբերություն։
մի քիչ ավել, մի քիչ պակաս, կամ վերաբերմունք են այս երկու բաներին, այս երկու հայեցակարգերին, և մենք այս մարտահրավերը պետք է կառավարենք։